ձեզ սիրելի մասնակիցներ, ուսուցիչներ եւ դասախոսներ, շատ ուրախ ենք ձեզ այստեղ այսօր տեսնելու համար։ Ողջունում եմ բոլորիդ Edu Armenia կրթական նախագծի համահայկական աշխատաժողովում։ Բոլորիս հաջողակ եւ պրոդուկտիվ դասընթաց եմ մաղթում, ինչպես նաեւ օր։ Ես Անուշ Կիակոսյանն եմ Edu Armenia-ի կամավորներից եւ այսօր Լուսինեի հետ միասին մեր Zoom հարթակյան հանդիպման համակարգողն եմ։ Դիզայնից շատերը ճանաչում են մեր սիրելի ընկեր Մկրտչյանին, բայց ես նորեկների համար մեծ սիրով կներկայացնեմ մեր խոսնակին։ Մեր խոսնակն է ընկեր Մկրտչյանը, Լիլիթ Մկրտչյանը, նա գիտական եւ գործնական հետաքրքրությունների կենտրոնում են գտնվում համակարգի ուսումնասիրում կրթական, որի շնորհիվ ընկեր Մկրտչյանը աշխատել է կրթության եւ ոչ ֆորմալ եւ ֆորմալ մակարդակներում, որպեսզի ավելի լավ հասկանանք մեր կրթության առաջ ծառացած խնդիրները եւ ավելի լավ պատկերացնենք դրանց լուծումները։ Ունի մեկ մենագրություն, 3 տասնյակից ավել գիտական հոդվածներ եւ մեթոդական ձեռնարկներ եւ այլն։ Համարվում է երիտասարդ պատմագետների ասոցիացիայի հասարակական կազմակերպության եւ Edu Armenia կրթական թագի համահիմնադիր եւ կարծում եմ, որ մեր պետության առաջ դրված բոլոր խնդիրները հնարավոր է լուծել միայն որակյալ կրթության միջոցով։ Հետևաբար Լիլիթ Մկրտչյանը շատ ուրախ կլինի յուրաքանչյուր համագործակցության համար, որոնք որ կծառայեն իշահ մեր պետության զարգացման եւ առաջընթացի։ Եվ Լիլիթ Մկրտչյանի թեման, որ այսօր կներկայացնի, դա բանավեճը, քննական մտածողությունը զարգացնող մեթոդն է։ Իսկ այժմ ես սիրով մեր խոսքը կփոխանցեմ մեր բանախոսին, որպեսզի սկսենք զեկույցը։ Անուշ ջան, շնորհակալություն։ Ողջույն գործընկերներ ջան, շատ ուրախ եմ, որ մեր աշխատաժողովի երկրորդ օրվա առավոտը միասին ենք սկսելու ու այդպես շարունակելու ենք դեռ։ Ես բանավեճի մասին նախ շնորհակալություն հայտնեմ մեր թիմին, Անուշին ու Լուսինեին, այս եւ մնացած մյուս կամավորներին, ովքեր որ այսպես շատ պատրաստական ու համառորեն շարունակում են այս կազմակերպչական աշխատանքները իրականացնել։ Շնորհակալ եմ ձեզ, որովհետեւ կարծում եմ, որ այդ գաղափարի կրողը միայն ես չեմ կամ մեր թիմը չի, այլ ձեզանից յուրաքանչյուրն է, որովհետև դուք հենց այստեղ եք։ Դրանում է մեր ուժը, դրանում է այն հավատը, որ հավատում ենք, որ կրթության ու գիտության շնորհիվ կարող ենք բերել փոփոխություններ մեզ հետ։ Բանավեճը իմ ամենասիրած թեմաներից մեկն է եւ ես բանավեճի մասին կարող եմ խոսել օրերով շարունակ, կարող եմ խոսել տարբեր ձևաչափերի մասին, կարող ենք կիրառելիության դաշտ տանել եւ կոնկրետ բանավեճ կազմակերպել բանավեճը։ Այսօր խոսելու եմ բանավեճի մասին որպես ուսումնական գործընթացի բաղադրատար բանավեճը եւ խոսելու ենք եւ միասին հետո քննության ենք ենթարկելու, թե որքանով է բանավեճը նպաստում մտքի զարգացմանը եւ որքանով մենք կարող ենք այն կիրառել ուսումնական գործընթացում որպես գործիք եւ ինչպես կարող ենք զարգացնել մտածողության ձևերը աշակերտների մոտ։ Սկզբնական շրջանում մի փոքր այդպես տեսական հատված ձեզ կներկայացնեմ ու հետո նաեւ անդրադարձ կանենք մնացած նյութերին։ Ես ժամանակին այդպես հնարավորություն եմ ունեցել վերապատրաստվելու բանավեճի միջազգային ասոցիացիայի նախագահ Ալֆրեդ Շնայդերի մոտ, ով այսպես մի տարիքով պապիկ էր, ծերունի, կարծես թե Սանտա Կլաուսը լիներ ու քայլող իմաստնություն կարծես լիներ, եթե ոչ մի բան իրենից չսովորեի եւ միայն զրուցեի իր հետ, այսպես ծով բան էր սովորում իրենից, ինքը իր յուրաքանչյուր շարժու ձևով, խոսքով, մտքով, կարծես թե քեզ ուղղորդում էր։ Ձեր թույլտվությամբ ես կիսեմ սահիկը, որպեսզի նաև որոշ բաներ տեսանելի լինի ու անցնենք առաջ։ Գիտեք, որ 2021 թվականի Edu Armenia-ի աշխատաժողովը նվիրված է Արցախյան երկրորդ պատերազմին, ոչ միայն աշխատաժողովը, առհասարակ ամբողջ գործունեությունը նվիրված է եղել եւ լինելու է Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ զոհ գնացած մեր հերոսներին։ Իսկ այս աշխատաժողովը այդպես առանձնահատուկ նվիրել ենք Լևոն Մկրտչյանին։ Լևոնը իմ զարմիկն է եւ ձեզ անկեղծ ասեմ, այսպես Լևոնը ինձ ավելի շատ ուժ է տալիս ու պարտադրում է, որ հենց ամեն անգամ ընկճվում եմ, ինձ թվում է Լևոնը գալիս է ու ամեն անգամ ինձ ասում է, որ այդ իրավունքը դու չունես ու պիտի առաջ գնաս։
ու դրա համար շնորհակալություն Լևոնին։ Խոսելու ենք բանավեճի մասին, 3 հիմնական կետեր եմ առանձնացրել, փորձելու ենք ներկայացնել բանավեճը որպես ուսումնական գործիք, ցույց ենք տալու, թե ինչ հմտություններ զարգացրեցինք բանավեճի ժամանակ եւ վերլուծելու ենք բանավեճի առանձնահատկությունները։ Քանի որ հիմնականում այստեղ ուսուցիչներ են ներկա, ես կխնդրեմ, որ դուք հրահանգ բառերին էլ ուշադրություն դարձնեք, գործընկերներ ջան, եւ վերջում մենք մի հատ հետադարձ կապ ենք ապահովելու, հասկանանք, թե արդյոք մենք իրականացրեցինք սա, թե չէ։ 3 պարզ նպատակ եմ իմ առջև դրել, ներկայացնել, ցույց տալ, վերլուծել եւ զարգացման տարբեր մակարդակներ եմ բարձրացրել, հա, կխնդրեմ, որ դուք եւս ձեր օրվա դասը, սեմինարը, հանդիպումը պլանավորելուց անպայման ձեր առջև նպատակ դնեք, 3 նպատակից ավել երբեք չդնեք, գործընկերներ ջան, որտեղ դրանք այլևս իրատեսական չեն լինի եւ իրագործելու չեն լինի։ 2-3 նպատակը ամեն մի հանդիպման համար բավական է։ Այս միջև առաջ գնալը կխնդրեմ նախ, որ դուք ինքներդ ասեք, ըստ ձեզ ինչ է բանավեճը։ Կխնդրեմ զրուցարանում արագ մի քանի բառով այսպես գրեք։ Ինչ է բանավեճը ըստ ձեզ։ Բաց զրույց, Տիկին Փարանձեմն ասում է։ Նելի Սահակյան ջան, ես ձեր գրառումն եմ այստեղ կարդում ու տեսնում եմ, որ դուք Լևոնի դասախոսն եք եղել, շնորհակալ եմ շատ։ Մտքերի փոխանակում, կարծիքի փոխանակում, առողջ երկխոսություն, մտքերի փոխանակում, կարծիքների փոխանակում, շատ լավ է, շնորհակալություն, կարծում եմ մնացածը դուք ինքներդ կկարդաք, իսկ ես ժամանակ այդպես խնայելով առաջ անցնեմ ու ասեմ, որ կա բանավեճի ձևակերպում, գիտական, տեսական եւ նման մոտեցումներ, բանավեճը դեբատ վեճի մի ձև է, որպես այդպեսին ինքը լատիներեն հատ անվանման, որի ժամանակ երկու կողմերը փորձում են ներկայացնել իրենց տեսակետը այս կամ այն խնդրի շուրջ, ներկայացնելով փաստեր, պարտադիր, պիտի փաստարկված լինի մեր խոսքը, ինչը մեզանում պակասում է, խնդրում եմ սրա վրա էլ ուշադրություն դարձրեք, ներկայացնելով փաստեր, համոզելու երրորդ կողմին, որովհետև բանավեճի ժամանակ միայն երկու կողմեր չեն լինում, դեռ մենք այդ մասին էլի կխոսենք, լինում են դատավոր, հանդիսատես, ուղղակի պասիվ ունկնդիրներ եւ մեր ամբողջ գործը այստեղ իրենց ներկայացնելու, որ մեր ասելիքը, մեր կարծիքը հիմնավոր է եւ ճիշտ է։ Հին ֆրանսերենում դեբատ բառը նշանակել է պայքարել եւ հաղթել ընդհանրապես։ Գիտենք, որ բանավեճը սկսում է դեռ այդպես բանավեճի արմատները գնում են հին Հունաստան, գնում են դեպի Աթենք, երբ Աթենքում բոլոր կարևոր հարցերը հավաքվում էին եւ որոշում էին, որպես Աթենքը ժողովրդավարության բնորան, հավաքվում են եւ որոշում էին միասին, երբ պատերազմ հայտարարել, երբ խաղաղություն ընդունել եւ առհասարակ, ամենահասարակ պետությանը վերաբերվող ցանկացած հարցի շուրջ միասին էին համաձայնության գալիս, սա ժողովրդավարության ամենակարևոր ցուցիչներից ու դրսևորումներից մեկն է։ Կառավարման երկու մոդել կա, գիտենք, վերևից ներքև, երբ որ ուղղակի հրահանգը իջնում է եւ իրականացնում են, եւ երբ տեղի է ունենում, ստեղծվում է մի միջավայր, որտեղ տեղի ունենում քննարկում եւ այդ որոշմանը մենք հանգում ենք միասին, երբ որոշմանը միասին ենք հանգում, հետեւաբար պատասխանատվությունն ենք մենք միասին կրում։ Կան նաև բանավեճի այսպես տարբեր ձևակերպումներ, ասում են, որ բանավեճը ուղղակի կանոններով լեզվակռիվն է, բանավեճը հակադիր դիրքորոշումներ ներառող քննարկում է, վիճաբանությունների ֆորմալ մրցույթ է, որում երկու հակադիր կողմեր են լինում, երկու հակադիր թիմեր պաշտպանում եւ հակադարձում են որևէ պնդմանը։ Այսպես բազմաթիվ ձևակերպումներ կգտնեք բանավեճի մեջ, այսպես ընդհանուր հիմնական ներկայացում բանավեճի վերաբերյալ եւ մենք անցնենք առաջ, բանավեճը դիտարկենք որպես ուսումնական գործիք։ Բանավեճին պատրաստվելու համար շատ կարևոր է ներդնել ժամանակ եւ ջանք։ Բանավեճը ուղղակի համապատրաստի այդպես մարտահրավեր չի կամ կռիվ չի։ Բանավեճին շատ լավ պատրաստվել է պետք։ Առաջին հարկ կլինի նախապատրաստել թիմի բոլոր անդամների հետ միասին, այսինքն թիմային աշխատանք է սա։ Եվ երկրորդ անհրաժեշտ է քաջատեղյակ լինել հակառակորդ թիմի դիրքորոշման առավելություններից ու թերություններից։
բանավեճին պատրաստվելիս ոչ միայն մենք որպես թիմ ենք ներկայանալու, մենք ինքներս մեր մեջ ենք քննարկելու, խոսելու, գաղափարների բախում է տեղի ունենալու, այլև մեզ փորձելու ենք դնել հակառակորդ թիմի ներկայացուցչի տեղ եւ մտածել, թե ինքը ինչ հնարավոր մտքեր կարող է ունենալ, ինչ հնարավոր փաստարկներ կարող է բերել։ Տարբեր բանավեճերի ֆորմատների ժամանակ իմ ամենասիրած ֆորմատներից մեկը, որի մասին դեռ կխոսեմ, բրիտանական պարլամենտի ձևաչափի բանավեճն է, որտեղ որ դու ընդամենը մեկ անգամ խոսելու հնարավորություն ունես եւ ընդամենը բանավեճից 20 րոպե առաջ ես դու իմանում, թե թեմայի շուրջ բանավիճելուց դու կողմ թե դեմ կողմն ես ներկայացնելու, հետևաբար նախապես դու երկու կողմին էլ պիտի պատրաստ լինես։ Այդ 20 րոպեն միայն նրա համար էր, որպեսզի անմիջապես կողմնորոշվես ու դիրքավորվես։ Եվ ինչի է շատ կարևոր, ինչի եմ ես հատկապես ձևաչափը շատ սիրում, որ դու ընդամենը 1 րոպե, մեկ անգամ եւ 7 րոպե խոսելու ժամանակ ունես, 7 րոպեն էլ պատահական չէ, որի ժամանակ դու պետք է բոլորին համոզես քո կարծիքի ճշմարտացի լինելու մեջ։ Ես դա մշտապես այդպես նմանեցնում եմ կյանքի ունեցած միակ ու եզակի հնարավորությանը, որ բոլորն են ունենում եւ որը երբեք չի կրկնվում։ Եթե դու ճիշտ որոշում կայացրեցիր եւ ճիշտ դիրքավորվեցիր, հաջողությունը քոնն է լինում։ Այլապես ինքը կորցրած հաջողություն է։ Ինչ կտա մեզ բանավեճը եւ կխնդրեմ, որ դուք եւս հետո վերլուծելուց անդրադառնանք, տեսնենք արդյոք համաձայն եք, բանավեճը մեզ մոտ զարգացնում է վերլուծական եւ քննադատական մտածողություն, թե ոչ, ստիպում է, որ մենք ուշադրություն դարձնենք մեր խոսքին եւ մեզ մոտ զարգացնենք ռետորական ձիրքը, թե ոչ, եւ արդյոք պատրաստվելիս բանավեճին մենք կդառնանք թիմի անդամ, թե ոչ։ Հատկապես այս 3 կետերն եմ ես առանձնացրել, որով բանավեճի միջոցով զարգացնում ենք մարդու, սանի, աշակերտի ու սովորողի մեջ հատկապես այս 3 կետերը։ Բանավեճը, եթե այլ տեսանկյունից անդրադարձ անեմ, ինքը նաև մտքերի արտահայտում է, ինքը մրցակցություն է, ինքը կարծիքների վերհանում է, ինքը կրթական գործընթաց, ինքը խոսելու արվեստ է, ինքը ուղղակի խաղ է, իդեպ բանավեճում ինչքան ուժեղ է դիմացինիդ խաղի ժամանակ, ինչքան ուժեղ է դիմացինդ, ինչքան ուժեղ խաղացող է դիմացինդ, այնքան շատ ավելի հաճելի է դառնում այդ խաղը։ Եվ ի վերջո ուղղակի լսելու արվեստ է։ Գիտեք, որ լսելու արվեստը եւս կարևոր հմտություն է, որ մենք պիտի զարգացնենք մեր սովորողների մոտ, աշակերտների մոտ եւ հասարակության մոտ։ Ինքը շատ կարևոր եւ ամենաբարդ հմտություններից մեկն է։ Երկու բան պիտի ասեմ, ասում են այդ խոսքի արվեստի հետ կապված, ասում են, որ հասարակության կամ հանրույթի առջև կամ լսարանի առջև ելույթ ունենալու վախը երկրորդն է մահվան վախից հետո, իսկ երրորդը լսելու արվեստն է։ Այսինքն ինքը ամենաբարդ հմտություններն են եւ պիտի սովորեցնենք, որ համարձակ լինեն ու լսարանի առջև խոսելու համարձակություն ունենան եւ երկրորդը նաեւ լսելու ունակություն պիտի ձեռք բերեն եւ դա հնարավոր է իրականացնել հենց բանավեճի միջոցով։ Արդեն խոսեցինք, դուք էլ գիտեք, որ բանավեճի ժամանակ 2 թիմեր են լինում, երկուսն էլ բանավիճում են նույն թեմայի շուրջ, մեկը կողմ է, մեկը դեմ է, ներկայացնում են իրենց փաստարկները, որոնք պարտադիր պիտի հիմնավորված լինեն եւ պիտի պարտադիր խոսքը փաստարկված լինի։ Ինչ սկզբունքներ կան, ես այստեղ 3 սկզբունքներ եմ առանձնացրել բանավեճի համար, որ խնդրում եմ պարտադիր աշակերտներին սովորեցնել, գործընկերներ ջան։ Շատ կարևոր է, որ մենք մեր աշակերտներին սովորեցնենք, որ գլխավորը այստեղ ոչ թե հաղթանակն է, այլ կրթությունն է ու դիտելիքն է, որովհետև բանավեճին պատրաստվելիս մենք ոչ թե պատրաստից գալիս ենք ու սկսում ենք լեզվակռիվ անել, ու շատ դեպքերում դրանք դառնում են փակ, բաց խոսակցություններ, փուչիկ տրաքում է, ուղղակի խոսում եմ խոսելու համար, ոչ սիրելիներս։ Առաջի հերթին ես շատ լավ պետք է ուսումնասիրեմ թեման, հնարավորինս լավ պիտի ուսումնասիրեմ թեման, իր բոլոր ուժեղ ու թույլ կողմերով հանդերձ, բոլոր տեսանկյուններից անդրադարձ պիտի անեմ, որպեսզի կարողանամ խորքային խոսակցություն ունենալ այս թեմայի շուրջ։ Շատ կարևոր է ազնիվ լինել, որովհետև եթե ես եկել եմ
ապա պիտի հասկանա, որ այստեղ առաջի հերթին նախ եւ առաջ ես անդրադարձ պիտի անեմ, պիտի ունենամ սկզբունքներ, անդրադարձ պիտի անեմ խնդիրներին եւ մոտեցումներին։ Եվ երրորդ կարևոր մոտեցումը դա հարգանքն է։ Մշտապես պետք է իմանանք, որ բանավեճը գաղափարների բախում է եւ ամենևին պետք չէ անձնավորել եւ մենք խոսում ենք գործի եւ ոչ թե անձի մասին։ Այն ինչը որ ես ասում եմ դա ոչ թե անձին է վերաբերվում, այլ այդ մարդու արտահայտած մտքին է վերաբերվում։ Մենք պետք է սովորենք հենց մանկապարտեզից ու հենց դպրոցից տարանջատել գործը անձից, ինչը ցավոք սրտի մեզանում այսօր շատ վատ է։ Անմիջապես երկրորդ բառից հետո տեղափոխվում ենք անձնական դաշտ ու անձնական վիրավորանքներ։ Սա թուլության նշան է։ Եթե ես գաղափարական, խորքային ու մասնագիտական խոսակցություն չեմ կարողանում անել, ես սկսում եմ պիտակել, գնում եմ էմոցիոնալ դաշտ, որպեսզի ցույց տամ իմ ազնիվ արդար ճշմարիտ լինելու մասին։ Ազնիվ քայլ չի սա կեղտոտ խաղերի մեջ է մտնում, հա, այդպես կեղտոտ խաղերը չակերտավոր, որ բանակցություններում, բանավեճում նման այսպիսի բազմաթիվ հնարքներ կան, որ մարդիկ կիրառում են հաջողության հասնելու մասին, բայց սա ազնիվ չի։ Դեռևս բարձր խոսելը, բղավելը, շատ խոսելը, վիրավորելը չի նշանակում, որ մենք ճշմարիտ ենք։ Սա շատ կարևոր է, որովհետև ինչքան էլ էմոցիոնալ հարթակում մարդկանց վրա ազդեցություն գործելը ավելի հեշտ է, հաջողություն ձեռք բերելը ավելի հեշտ է, բայց դա կարճաժամկետ է, դա տևական է եւ դա փաստարկված չի։ Անպայման այդ հանրույթի մեջ, ձեզ լսողների մեջ կլինեն մարդիկ, որ կհասկանան ու կիմանան ավելին, քան եւ հետո մի օր այդ փուչիկը կտրակի անպայման։ Այստեղ հաջորդը շարունակենք բանավեճի ուժեղ կողմերի մասին խոսել, թե մեզ ինչ է տալիս բանավեճը ու ինչի այն պիտի ուսումնական գործիք դարձնենք եւ ինչու մենք դասերի ընթացքում պիտի շատ օգտագործենք բանավեճ, որովհետեւ բազմաթիվ առավելությունների հետ միասին բանավեճը մասնակիցներին սովորեցնում է համոզիչ ու ճարտար խոսել, զարգացնում է հետազոտելու, ուսումնասիրելու ունակությունները եւ զարգացնում է մտածողության ձևերից հատկապես քննադատական մտածողությունը, երբ ցանկացած փաստ, ինչ կարդում է աշակերտը, պարտավոր է անդադար ինչու ու ինչպես հարցերին պատասխանի։ Այնտեղ կա հարցադրումների 5, այսպես անգլերենով շատ լավ է ասում է 5W questions, 5 W-ներով սկսվող հարցերը, ցանկացած տեղեկություն, ինֆորմացիա, հարցադրում, երբ որ ես լսում եմ կամ կարդում եմ, պարտավոր եմ այդ 5 հարցերը տալ ու իմ միջով անցկացնել ու հետո հասկանալ ճիշտ է, սխալ է, ով, ինչպես, ինչու, երբ, ինչի համար, ով ասաց կամ ով է գրել, ինչու ասաց, ինչպես ասաց, որն էր մոտիվացիան եւ այլն, հա, պարտադիր այս հարցերին պիտի անդրադառնանք։ Գեղեցիկ խոսք, պիտի գաք ու դուք ինձ եւս փաստեք, որ ծնված օրվանից այս բոլորը ուղակի մարդը ծնված օրվանից իր հետ չի բերում, այս բոլորը հմտություններ են, որ պիտի զարգացնենք ամբողջ կյանքի ընթացքում եւ սա տևական գործընթաց է եւ ամենակարևորը այս ամբողջ փորձառության վրա է հիմնված։ Ես չեմ կարող դուրս գալ ու խոսել լսարանի հետ միանգամից շատ գեղեցիկ, սահուն, գրագետ, անկաշկանդ, սա փորձի վրա է հիմնված։ Ես հիշում եմ այդ վերապատրաստումների ժամանակ Ալֆրեդ Շնայդերն ասում էր, որ այսօր Ամերիկայում, ասում էր իր նախկին աշակերտներից մեկը, երբ որ առաջի անգամ մի կին, անունը չեմ հիշում, ասում է, երբ որ առաջի անգամ խոսում էր լսարանի առջև այդ խաղի ժամանակ, առաջի ելույթի ժամանակ իր պաշտոնական հրապարակային, ասում է 1 րոպե չկարողացավ խոսել, 7 րոպեից ծախսեց միայն 1 րոպեն, անմիջապես հուզվեց ու նստեց, չկարողացավ շարունակել, բայց նա այսօր Ամերիկայում երկրորդ լավագույն կին բանավիճողն է։ Բանավեճը պատկերացեք Ժորժ ջան, ինքը մենք որպես փաստաբաներ ենք, այսպես ասած, հանդես գալիս, հա, այդ թեման, որի շուրջ որ մենք բանավիճում ենք, ինքը կարծես թե մեղադրյալն է, դատում են եւ մենք փաստաբան ենք կամ դատախազ ենք եւ ինչ հմտությամբ ու ճարտարությամբ կկարողանանք թեմային պաշտպանել, այդքանով էլ մեր հաջողության գրավականը ապահովված կլինի։
Բանավեճերը գիտենք շատ հակասական են լինում եւ երբեմն շատ թեժ են լինում, բայց այնուամենայնիվ, այնուհանդերձ դիմացինի վրա հարձակվելը մեզ ոչնչով չի օգնելու, այս մասին ես խոսեցի։ Հարգանքը ամենակարևորն է։ Դեռևս լաչառություն անելը չի ենթադրում, որ ես հասա հաջողության։ Բանավեճում բոլոր մասնակիցները մեկը մյուսի նկատմամբ պետք է լինեն հարգալից եւ պետք է դիտեն հարգեն դիմացինի գաղափարները։ Ամենևին չի նշանակում, որ ես բանավեճի վերջում պիտի հավատամ ձեր ասածին։ Ես գուցե միջև վերջել կմնամ իմ գաղափարների կրողը, դուք ինչ որ չափով ինձ կհամոզեք կամ չեք համոզի, բայց ես պարտավոր եմ ձեզ հարգել եւ պարտավոր եմ ձեր գաղափարները հարգել, որովհետեւ դուք գիտեք, որ մտածողությունը փոխվելու հատկություն ունի, չի ենթադրում, որ գուցե այդ մարդը կարդացել է մի քանի գիրք ավելին, քան ես, կարողացել է թեման ուսումնասիրել այլ շերտերով, քան ես, ու չի ենթադրում ամենևին, որ վաղը մյուս օրը ես եւս չեմ հանգելու այդ գաղափարին։ Երբ որ ես այդպես ոչնչացնում եմ, պիտակում եմ ու ջախջախում եմ, հետո նաեւ ես եմ իմ մոտ որոշակի կոմպլեքսներ ձևավորում, բայց այս ժամանակ ընդդիմացել է ու դրա մասին վատ բաներ է ասել, բա ոնց հիմա ես դրա հետ համաձայնվեմ, հա, այսպիսի բազմաթիվ խնդիրներ կան։ Բանավեճի ժամանակ ճիշտ ու սխալ կողմեր բռնելը արդյունավետ չէ, ժողովուրդ ջան։ Երբ որ ինձ ասում են սա ճիշտ է կամ սխալ է, ես չեմ հասկանում ինչ են ուզում ինձանից, ինչ են ասում, որովհետև սրանք ինձ համար անգույն բառեր են։ Երբ որ ասում են ինքը լավ մարդ է կամ վատ մարդ է, սա լավ գործ է կամ վատ գործ է, ես տալիս եմ հաջորդ հարցը, այդ ասելով ինչ նկատի ունեք։ Դուք այդ մարդուն հիմա, այսինքն իր մարդկային հատկանիշներն եք վերլուծում, իր մասնագետի հատկանիշներն եք վերլուծում, որ քայլն եք անդրադառնում, կյանքում բացարձակ ճշմարտություններ որպես այդպիսի երևույթներ փիլիսոփայության դաշտից գիտենք ճշմարտությունը հարաբերական է, մի բան կարող է ինձ համար ճիշտ լինել, գեղեցիկ լինել, մյուսի ընկալումներին համապատասխան չլինի։ Շատ կարևոր է, որ մենք սա մեր մտքում անպայման ունենանք եւ այս ամբողջը փոխանցենք նաեւ մեր աշակերտներին։ Երբ որ խոսեցինք, այսպես սուր կտրեցինք ինչ որ բանի մասին, սա արդյունավետ չէ, եւ երբ որ մենք դիրքավորվեցինք արդեն, այլևս հաջողության գրավականը ապահովված չէ, նշանակում է սա դեպի փակուղի եւ ձախողում տանող երկխոսություն է, բանավեճ է եւ քաղաքականություն է, ճկունությունը կորավ այստեղ։ Շատ կարևոր է հստակ ունենալ դիրքորոշում, բայց սովորել լսել ու մտածել։ Գնանք առաջ, եթե այդ մտայնությամբ առաջ գնանք, օրինակ հիմա դուք ինձ կասեք այս նկարում պատկերված որ կողմն է ճիշտ։ Երկուսն էլ պնդում են, որ իրենք ճիշտ են եւ երկուսն էլ ասում են, այ մարդ ինչ եք ուզում ինձանից, իմ աչքի տեսածին հավատամ, թե ականջիս լսածին հավատամ, որովհետեւ մեկը պնդում է, որ ինքը իր կողմից այսպես 4 քառակուսիներ է տեսնում, մյուսը ասում է, որ չէ, ես 3 եմ տեսնում։ Հիմա այս մարդ տեսնում է, իր հատվածն է տեսնում ընդհանրապես եւ ինքը իր աչքով է տեսնում, ոնց հավատա այս մարդու ասածին, եթե ինքը իր աչքով տեսնում է եւ նույնը հակառակին է վերաբերվում։ Այս մասին մենք պետք է մտածենք եւ հասկանանք, որ գուցե կան բաներ, որ մենք չենք էլ տեսնում։ Գոյություն ունեն արդեն ասացի, որ բանավեճը վարելու տարբեր ձևեր, կախված նպատակից, մասնակիցների քանակից եւ գործոններից։ Նպատակի սահմանում շատ կարեւոր է գործընկերներ ջան։ Ի սկզբանե մենք պիտի հասկանանք, թե այս բանավեճը ինչի համար ենք մենք անում եւ նպատակ պիտի սահմանենք եւ նպատակից էլ հետո բխեցնենք մեր գործողությունները։ Ինչի համար ենք անում, ինչպես ենք անում, վերջում ուզում ենք ինչ ստանալ, ինչն ենք մենք զարգացնելու այստեղ մեզ մոտ եւ այլն։ Բանավեճի հիմնական ձևաչափերը այդպես բազմաթիվ են, Նիկոլ Դուգլաս, ամերիկյան ձևաչափ, Կարլ Պոպեր, սա ուսանողական ձևաչափն է, ՄԱԿ-ի մոդելը կա, գիտական բանավեճ կա, որ 6 հոգի է ունենում, բաց ձևաչափ 3 հոգի, իրավաբանական ձևաչափ, ձևաչափերը շատ են եւ ամեն մեկը ինքը իր սկզբունքներն ու մոտեցումները ունի։ Դուք կարող եք աշակերտների մոտ եւ որպես
ձևաչափերից մեկ ուղակի ընդունել ու սովորեցնել։ Ես ձեզ խորհուրդ կտամ, գործընկերներ ջան, որ դուք բազմաթիվ ձևաչափեր օգտագործեք, որովհետև ամեն անգամ սանի մոտ տարբեր հմտություններ եք զարգացնելու եւ երբ որ մի ձևաչափը սովորեցինք, դրանով չենք բավարարվում, հա, կոմֆորտ զոնայից անընդհատ դուրս ենք գալիս եւ անընդհատ նոր բան ենք փորձում, այսպես նոր հմտություններ զարգացնելով։ Երբեք չմոռանանք, որ մեզ մոտ սա ուսումնական գործընթացի մաս ու բաղադրատար է կազմում եւ մենք անընդհատ պարտավոր ենք նոր հմտություններ եւ այլն զարգացնել։ Սա պատկերավոր հիմնական պատկերն է, գիտեք, մենք երկու կողմեր հաստատում, հերքում, դատավոր, հանդիսատես եւ այլն բանավեճերը որպես կանոն, ահա այսպիսի ձևաչափեր են ունենում, ժամանակ պահողը եւ այլն, շատ կարեւորը ժամանակի հստակեցումը, ժամանակի պահպանումը եւ կանոնների սահմանումը։ Եթե մենք կանոններ չսահմանեցինք, արդյունավետ չի լինի։ Ընդ որում կանոնները պետք է սահմանել ի սկզբանե եւ անպայման դասի ընթացքում այդ կանոնները մենք պետք է սովորեցնենք մեր աշակերտներին։ Ամեն փուլի համար ժամանակ սահմանեք եւ մեկին նշանակեք, որպեսզի ինքը հետևի ժամանակին։ Ժամանակը ցույց տալու տարբեր ձևեր կա, հա, մեկը ուղղակի, որում միջամտելու իրավունք մենք չունենք բանավեճի ընթացքում։ Ուղղակի ասենք թե մեկը գրում է ժամանակը թղթի վրա ու ով որ ժամապահն է, ժամանակը անդադար ցույց է տալիս։ Օրինակ բրիտանական պարլամենտի ձևաչափի պարագայում, երբ որ սկսվեց, դատավորը մեկ զարկ է այսպես խփում, որը ենթադրում է, որ քո խոսք ելույթ ունենալու ժամանակն է, դու սկսեցիր, քանի որ մեկ անգամ է ելույթը եւ 7 րոպե է տևելու, վերջի, երբ որ 2 րոպե է մնում, դատավորը եւս մեկ զարկ է տալիս, որը ենթադրում է, որ քեզ լսողները հարցեր տալու հնարավորություն ունեն քեզ եւ արդեն 2 զարկի դեպքում ազդարարում է, որ բանավեճը ավարտվեց եւ այլևս դուք հարցեր տալու, խոսելու, պատասխանելու ժամանակ ու հնարավորություն չունեք։ Ընդ որում բավականին հավես ու հետաքրքիր սիմվոլներ կան, որ կարող ենք օգտագործել, քաջալերել, բանավեճի խոսքի ելույթի ժամանակ արգելված է, որ ձևաչափը ուզում եք լինի, ժողովուրդ ջան, եթե մեկը խոսում է, մյուսը տեղից լինի թիմի անդամ, ընդդիմություն կամ չգիտեմ ինչ, խոսելու, ընդհատելու եւ այլն իրավունք չունի։ Պիտի թողնենք մարդը իր ժամանակը օգտագործի, բայց լսարանը նրան կարող է օրինակ քաջալերի, ոգևորի, մանիպուլյացիայի ենթարկի, երեխաներին ժեստերը սովորեցրեք, եթե լավ միտք ասես, լավ գաղափար ասեց, ընկերները պարտավոր են ուշադրությունը հրավիրել բոլորի, ասեն ինքը շատ լավ բան ասեց, հա, ժեստերով, ասենք հանկարծ դատավորները կարող է այդ պահին ուշադրություն չեն դարձրել ու չեն լսում, թե ինչ են ասում գործընկերները, ընկերները խոսացողին պիտի օգնեն, հա, պարտադրեն, ժեստերով ցույց տան, որ լավ բան է ասում, կամ հակառակ ընդդիմադիր կողմը, հակառակորդ թիմի ներկայացուցիչները ինչ որ բան ասացին, որի հետ մենք համաձայն չենք, բայց մենք չենք ընդդիմանում ու այդպես աղմուկ չենք անում եւ այլն, հա, այսպես բանը ձեռքերով ենք ցույց տալիս, որ մեր անհամաձայնությունը թիմի հետ կամ սեղանին թեթև զարկերով կամ հակառակը։ Ես անընդհատ ստիպում եմ, այսինքն նաև այդ էներգիան եմ ստեղծում դասարանում, որ իրենք ուշադիր լինեն, ինձ լսեն եւ ստիպում եմ, որպեսզի բոլորը ինձ լսեն։ Բանավեճին պատրաստվելիս գործընկերներ ջան, պարտավոր ենք մշտապես հիշելու, որ այն մարդիկ, որ մեզ պիտի հետո դատեն, մի շատ կարևոր բաների վրա իրենք ուշադրություն են դարձնելու, հետեւաբար իմ խոսքը ես հենց այդպես էլ պիտի կառուցեմ։ Շատ կարևոր է մտածել, իմանալ նախապես, որ իմ ելույթի ժամանակ ես խոսքս պետք է կառուցեմ, պետք է փաստարկված լինի, փաստերի վրա դրանք կառուցված լինեն, որպեսզի համոզեմ եւ հիմնավորեմ, ես չգամ ու սկսեմ ժամերով խոսել այդ ամբողջի մասին ու ինքը դառնա ջուր ծեծոցի, խոսեմ ամեն ինչի եւ միևնույն ժամանակ ոչ մի բանի մասին։ Սա մանիպուլյացիան է, ինչը իրականում այսօր մեզանում մեր հասարակության մեջ շատ էլի այդպես տարածված է, բոլորը խոսում են ամեն ինչից, անընդհատ խոսում են ամեն ինչից, բայց երբ որ նայում ես մեջը նյութ չկա, չես հասկանում ինչի մասին են խոսում։
Երկրորդը ելույթի ժամանակ շատ կարևոր է գործընկերներ ջան, որ փաստերը նաև քիչ լինեն։ Պետք չի փաստախեղդ անել լսարանին, պետք չի մի 10 հատ փաստ բերել, մեկը բերեք, երկուսը բերեք, թողեք, որ մարդկային ուղեղին այդ ամբողջը տեղ հասնի ու իրենք մարսեն։ Ընտրեք բոլոր փաստերից ամենահիմնավորը եւ մեկ փաստ ներկայացրեք։ Պարտադիր ելույթի խոսքը պետք է բաղադրատար ունենա որպես փաստ եւ պարտադիր բաղադրատար պիտի ունենա որպես հարցադրում։ Կարող են լինել այդպես ուղղակի ռետորական հարցադրումներ, փակուղի մտցնող հարցադրումներ հակառակորդին, հա, որը որ այդ շատ կարևոր է ու լուրջ հմտություն է, այնպիսի հարցադրում եք անում, որ ինքը ոնց էլ պատասխանի այդ հարցին, դուք հաջողությունը ձեր կողմն է լինելու, որովհետև այդտեղից բխեցնելով դուք անընդհատ այդպես ինքը խայծը կուլ տվեց, սկսեց ձեր խաղի կանոններով խաղալ ու դուք իրեն բերեցիք ձեր դաշտ ու դուք թուլացրեցիք իրեն եւ այստեղ արդեն հաջողությունը ձեր կողմն է։ Անցնենք առաջ, հա, այս էլի եմ ասում, ժողովուրդ, այս երրորդ անգամ եմ արդեն այս ընթացքում կրկնում, որ շատ կարևոր է, որ մենք հիշենք, որ մենք գործ ունենք, գործի եւ ոչ թե անձի հետ, սա բանավեճի համար առաջի կանոն է։ Եթե մենք սա սովորեցրեցինք մեր աշակերտներին, մենք հետո հասարակությունում նաև կունենանք առողջ բանավեճ եւ կունենանք առողջ հասարակություն, որովհետեւ խոսքը արժևորված կլինի, որովհետեւ մարդ կհասկանա, որ երբ որ ինքը ինչ որ բառ ասեց իր բերանից դուրս եկավ, ինչ որ բառ, արտահայտություն ու նախադասություն, ինքը տեր է իր ասածին, այն միջնադարյան ասպետական խոսքի կարևորությունը կգա մի կողմ։ Այսօր գիտեք, որ խոսքը շատ արժեզրկված է եւ ամենահայտնի մարդիկ օրը մի բան են ասում ու դու այդպես էլ չես հասկանում, թե իրենք որ գաղափարի կրողներն են եւ ինչ են ասում։ Բանավեճին պատրաստվելիս եւս մի քանի խորհուրդ, շատ կարևոր է հիշենք, որ երբ որ մենք ելույթ ենք ունենում, արդյոք հասանելի ենք ներկայացնում մեր գաղափարները բանախոսներին, արդյոք այնպես են կառուցել մեր խոսքը, որ ինքը, հա, իդեպ շատ կարևոր է ժողովուրդ բանավեճին ներկանալիս նախապես պատրաստվել ու հասկանալ, թե ինչ լսարանի հետ մենք պիտի գործ ունենանք։ Օրինակ, եթե մասնագիտական լսարանի հետ գործ ունենք եւ խոսենք մասնագիտական տերմինաբանությամբ, պարզը շատ լավ է, շատ լավ հասկանալու են մեզ։ Բայց եթե մենք խոսելու ենք ուղղակի հանրույթի հետ, որտեղ որ կան տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ, իմացության տարբեր մակարդակների տեր մարդիկ, պիտի ավելի այդպես ավելի պարզ խոսենք, մատչելի ու հասանելի խոսենք, որպեսզի բոլորին հասկանալի լինի։ Դպրոցում այս խնդիրը մի քիչ չկա այդպես, բոլորը աշակերտները դասի ընթացքում իրենք միևնույն լեզվով են խոսում, բայց էլի շատ կարևոր է, որ երեխեքը չգնան նյութեր փնտրելիս վերցնեն կարդան բանը հանրագիտարանները կամ չգիտեմ ինչ ու գան բարդ ակադեմիական տերմինաբանություն օգտագործեն այդտեղ, որը որ չգիտեն իրենց թիմի ներկայացուցիչները, հա, միշտ այս սրան պիտի ուշադրություն դարձնել ու շատ կարևոր է, որ երեխաներին էլ այս մասին ասենք, որքան է խոսնակը տեղյակ թեմայից, որովհետև սա խոսքի արվեստի ամենակարևոր հմտությունների մեջ է մտնում։ Մարդը եկավ, առաջի պահին թվում է ինքը այնքան գեղեցիկ ու կարևոր ու լավ բաներ է ասում, հա, այսպես շատ պաթոսախեղդ եւ այլն, բայց հերիք չի երկրորդ ու երրորդ նախադասությունը մեկ էլ տրաքում է փուչիկը, հասկանում ես, որ խորություն չկա, մակերեսային է։ Երեխաներին պիտի սովորեցնենք դպրոցից, որ նյութին պիտի վերաբերվենք, նյութը պետք է ուսումնասիրենք բազմակողմանի, պետք է ուսումնասիրենք նյութը, միայն Վիկիպեդիայում կամ դասագրքում զետեղված նյութը չպիտի կարդանք ու գանք սկսենք խոսել եւ պնդել, որ սա բացարձակ ճշմարտություն է եւ միակն է այն գաղափարը, որը որ ես եմ ներկայացնում։ Շատ կարևոր է, որ մենք մշտապես հիշենք, որ մեզ լսողները հետևում են, թե թիմի անդամները բարեկիրթ էին, իրենց ընկերների նկատմամբ, հակառակորդ թիմի ներկայացուցիչների նկատմամբ, լսարանի նկատմամբ եւ հաջորդը արդյոք թիմի անդամները մեկը մյուսին հաջորդելով այսպես շարունակական խոսակցություն էին ունենում, արդյոք կարմիր թելի նման
այդ գաղափարը, որ ի սկզբանե իրենք սահմանել էին, շարունակում են մինչև վերջ իրար լրացնելով, իրար չկրկնելով, իրար չխանգարելով։ Ես բազմաթիվ բանավեճերի եմ մասնակից եղել եւ որպես բանավիճող եւ որպես դատավոր։ Ու ստացվում է այնպես, որ մեկ էլ հանկարծ երեխեքը գալիս են ու վերջում չես հասկանում ինքը որ գաղափարի կրողն է, որ դիրքորոշումն ունեցող թիմի ներկայացուցիչն է, լրիվ այսպես փոխվում են, ասենք թե եթե կողմ թիմի ներկայացուցիչներ էին, մեկ էլ շատ արագ դառնում են դեմ կողմի ներկայացուցիչներ, չգիտես ինչի։ Այսինքն, եթե լավ չեն նյութը ուսումնասիրել, իրենք դիմացինից լսում են փաստերը ու երբ որ իրենք էլ մի քիչ իրենց հետ այդ տեսանկյունի կրողը չեն լինում կամ գաղափարակիցը չեն լինում, շատ հեշտ են կոտրվում։ Մի շատ կարևոր բան էլ կար գործընկերներ ջան, որ ուզում եմ ասել, օրինակ շատ եմ ուսումնական գործունեության ընթացքում հանդիպել, երբ որ երեխաները եկել են ու ասել են, ես այս թեմայի շուրջ չեմ կարող բանավիճել, որովհետև ես սրան չեմ հավատում։ Բայց շատ կարևոր է այդ հմտությունը զարգացնել երեխաների մոտ ու իրենք հասկանան, որ սա ընդամենը խաղ է ու ամենևին չի նշանակում, որ դու հենց այդ գաղափարի կրողը պիտի լինես, ինչը որ դու պաշտպանում ես։ Այսինքն դու սա ուսումնական գործընթաց է ու այս ճանապարհով հմտություններ ես քեզ մոտ զարգացնում եւ ավելի շատ հմտություններ քեզ մոտ կզարգացնես, երբ որ դու չես հավատում այդ մտքին, բայց պատրաստվում ես եւ կարողանում ես խոսել հակառակ դիրքորոշումից եւ հակառակ կարծիքը ներկայացնել։ Սա ամենամեծ ու հաջողված փորձն է, որ երեխաների մոտ զարգացնում է, բայց անպայման միանգամից այդպես շատ սուր, կոշտ, կոպիտ չդնեք, որ չէ, սա այս կողմը դու պիտի ներկայացնես ու վերջ, սրան մենք պիտի քայլերի միջոցով հասնենք։ Ինչ կա, որ թող առաջի անգամ երեխան հենց ներկայացնի, թող իրենք ընտրեն օրինակ որպես ուսումնական գործիք, թե որ թիմից են ուզում լինել, բայց հետո ժամանակի ընթացքում զարգացրեք ու տարեք հասցրեք նրան, որպեսզի երեխաները պատրաստ լինեն հնարավորինս արհեստավարժ բանավեճ վարելու հմտություններին, այսինքն խաղի կանոններին համապատասխան լինի։ Նախապես գործընկերներ ջան, գնահատումը գիտեք եւս ամենակարևոր գործոններից ու բաղադրատարերից մեկն է եւ այստեղ շատ կարևոր է, որ դուք նախապես այդպես գնահատման սանդղակներ պատրաստեք, բխեցնելով ձեր նպատակից, թե ձեր առաջ ինչ նպատակ եք դրել, ինչ հմտություններ, կարողություններ, ինչն եք ուզում երեխեքի մոտ զարգացնել, հետևաբար հենց դա էլ պիտի գնահատեք։ Եվ շատ կարևոր է ունենալ գնահատման սանդղակներ, այսպես բացված, որը որ կունենան դատավորները իրենց մոտ, ընդ որում հենց աշակերտները դասարանը դուք օրինակ կարող եք բաժանել 3 թիմերի բանավիճողներ, կողմուդեմ եւ դատավորներ։ Ընկերները իրենց ընկերներին թող դատեն, կողքից նայեն, որովհետեւ շատ բան սովորում ենք ոչ միայն երբ որ մենք ինքներս ենք գործող կերպարներ, այլև շատ բան սովորում ենք, երբ որ մենք ուղղակի կողքից տեսնում ենք։ Եվ այդ դերերը անընդհատ պետք է փոխել, անընդհատ ես տարբեր դերերում պիտի հայտնվեմ, եւ կողմ լինեմ, եւ դեմ լինեմ, եւ դատավոր լինեմ։ Ամեն անգամ տարբեր փորձառություն եմ ձեռք բերում եւ դրանից ավելի իմաստուն եմ դառնում, այսպես ասած։ Եվ կախված նպատակից, օրինակ, եթե որոշել եք, որ խոսքի հմտությունները պիտի զարգացնեք, ձեր առջև նպատակ եք դրել, որպեսզի տեսնեք, թե ինչքան պարզ մատչելի են խոսում, ներկայացման ձևը ինչպիսին էր, տեղեկատվությունը ինչքան փաստարկված էր, ինչքան բազմակողմանի ուսումնասիրված էր, հետազոտություն եք դնում, իրենք թիմ որպես այդպեսին ինչքան կազմակերպված էին։ Գիտեք, բանավեճը շատ կարևոր է նաև թիմային այդ ունակությունները զարգացնելու գործում։ Այստեղ շատ կարևոր է, որ դուք անընդհատ երեխաներին սովորեցնեք, որ իրենք թիմի ներսում թիմի անդամ են, բայց միևնույն ժամանակ թիմի ներսում իրենք անհատներ են։ Ինքը որպես անհատ, որպես անձ իր դեմքը չի կորցնում, ինքը իր եսը պահում է թիմի ներսում, բայց միևնույն ժամանակ ինքը շատ կարևոր է, որ ինքը հասկանա, որ ինքը թիմի անդամ է եւ այս թիմային աշխատանքի ժամանակ ինքը թիմային աշխատանքի
ջրաղացին է ջուր լցնում, այսպես ասած, հա, եւ այս բոլորը ինչը որ ի սկզբանե ձեր առջև դրել եք այս նպատակները, դուք նաեւ ստեղծեք նման գնահատման սանդղակ, թող հետո դատավորները գնահատեն, հետո որոշեն, որ խումբը ունի այդ առավելությունը, եթե հետո դատավորները որ լսում են իրենք մեկնաբանություններ, կարող են գրել այստեղ, էլի ձևաչափը դուք ընտրեք, վերջում անպայման օրինակ վերլուծեք, սկզբում սկսեք կախված ձեր լսարանի կարիքներից, պահանջներից դուք ավելի լավ կհասկանաք, գուցե սկզբում ուղղակի դատավորները կամ երեխաները կգրեն մեկնաբանությունները, իրենց կարծիքները կգրեն ու դուք հետո անանուն, որպեսզի հանկարծ ոչ ոքի եսին չկպնի ու չվիրավորվեն, էլի ասեն, պահ, էս եկելա դատավորը, մի հատ էլ ինձ դիտարկում է անում, որտեղ նման դեպքեր էլ կա, շատ նուրբ պիտի անեք, այս ձեր ուսուցչի դերը այստեղ շատ կարևոր է, այսինքն հեչ էլ պարտադիր չի, որ իմանան, թե ով ինչ կարծիք է գրել, բայց օրինակ դուք կարող եք կարդալ, հետո այդ հերթիկները հավաքել, առանց որևէ աշակերտի անունը բարձրաձայնելու սկզբում կարդալ դիտարկումները, ասեք օրինակ, դատավորները նման դիտարկումներ ունեն ու բոլորով սկսեք դա քննարկել, արդյոք բոլորն են համաձայն դրան, իրոք դա բաց թողում էր, թե այդ մարդու տեսանկյունից ու դիտարկումից էր դա բաց թողում եւ այլն։ Եվ հետո երբ որ արդեն կզարգացնեք այդ հմտությունները, արդեն բոլորը կսովորեն դրան, որ դա նորմալ բանն է, որ առողջ քննադատությունը ամենակարևոր բաներից մեկն է, որ փաստարկված խոսքը ամենակարևոր բաներից մեկն է, հետո արդեն կարող եք վերջում ամփոփել, նստել ու բոլորդ միասին վերլուծել, որն էր սրա ուժեղ կողմերը, որն էր թույլ կողմերը, ինչ սովորեցինք, ով ամենահաջողված ու լավ հնարը արեց, ում դուրը որը եկավ, լավ խաղացողը ով էր, վատ խաղացողը ով էր, անպայման հետո երեխեքի հետ քննարկումներ կազմակերպեք ու նրանց ուշադրությունը հրավիրեք այսպես տարաբնույթ, բազմաբնույթ հարցադրումներին։ Եվ մի շատ կարևոր բան ժողովուրդ ջան, անկախ վերջաբանից, անկախ ինչպես ենք ավարտում մեր բանավեճը, որ թիմն է հաղթում, որ թիմն է պարտվում, մենք պետք է սովորեցնենք մեր աշակերտներին, որ պատվով պարտվելը կարևոր բան է, անգամ պարտության դեպքում պարտությունը պատվով տանելը կարևոր բան է եւ այստեղ այլևայլություններ, այլաբանություններ պետք չի սկսել ասել դատավորը բանը առած էր, ծախված էր, փողը տված էր, նա նրա ընկերներ, նա նրա թիմի ներկայացուցիչներ, սկսել այդտեղ պիտակավորումներ տալ բոլորին, շրջապատին, այլ շատ կարևոր է ուղղակի մի պահ կանգնել, մտածել, հասկանալ, որն էր մեր բացը, որն էր այն բաց թողումը, որը որ մենք ունեցանք այստեղ եւ ինչպես պիտի այդ ամբողջը զարգացնենք ու առաջ գնանք եւ այն, այսինքն երեխային անդադար մտածել ենք սովորեցնում, ոչ միայն երեխային թիմի անդամ ենք դարձնում եւ թիմի մեջ նաեւ անձ ենք դաստիարակում, ոչ միայն իրեն հետազոտել ենք սովորեցնում ու տալիս ժամանակ, որ գնա ցանկացած թեմայի շուրջ ինքը բազմակողմանի անդրադարձ կատարի իր հնարավորությունների շրջանակում բնականաբար, այսինքն 5-րդ դասարանի աշակերտից դուք չեք կարող ակադեմիական հետազոտություն պահանջել, բայց ինքը իր մակարդակի համապատասխան հետազոտություն կարող է իրականացնել, մանավանդ հիմա այս ժամանակակից աշխարհում գիտեք, որ աշակերտները բավականին լավ տիրապետում են տեղեկատվական գործիքներին եւ այսպես դուք նաեւ շատ հետաքրքիր կդարձնեք իրենց ուսումնառությունը, միևնույն է նրանք համացանցում են, միևնույն է այս գործիքները իրենց ձեռքին են, այնպես արեք, որ այդ գործիքները եւ այդ համացանցը ինքը օգտակար ձևով օգտագործեն, որ դրանից միայն իրենք օգուտ քաղեն, իրեն դարձրեք ուսումնական գործընթացի մաս ու բաղադրատար, սա ամենակարևոր բաներից մեկն է ու եթե մենք մեր աշակերտներին հենց այս ժամանակվանից սկսեցինք սովորեցնել, որ երբ որ դու պարտվում ես, դու պետք է վերլուծես քո սխալները, վերհանես, հասկանաս քո բաց կողմերը որոնք էին, հետո մենք դառնում ենք նաև խնդիրներ հաղթահարող հասարակություն, հետո մենք դառնում ենք նաև ստրեսակայուն հասարակություն եւ այդ պարտություններից նաև էլ ավելի չի ստրեսը մեզ ոչնչացնում ու ջախջախում եւ այլն։
Ահա այսպիսին է ու այս հիմնական բաներն էին, որ ցանկանում եմ այսօր ձեզ ասել կանոնների, սկզբունքների, մոտեցումների մասին։ Ես ելի եմ ասում, որ այս մասին անվերջ ու շատ երկար կարող եմ խոսել ես, բայց մի քանի բառեր ու նախադասություններ կուզենամ խոսքի արվեստի մասին ասել ու ժեստերի մասին ասել, որովհետև դրանք էլի ամենակարևոր գործոններն են բանավեճում։ Մենք երեխաների նաև գեղեցիկ խոսել պիտի սովորեցնենք, պիտի սովորեցնենք վարժություններ կան ամենաբազմաթիվ, հա, օրինակ սկսում ենք նրանից մի վարժություն հիմա ասեմ, խոսքը զարգացնելու, փորձեք սովորեցնել աշակերտներին, որ իրենց խոսքը մաքրեն պարազիտ բառերից, ու դա ամենևին կապ չունի, դա միայն լեզու գրականություն, առարկայի ուսուցիչները չպիտի անեն, դա բոլոր առարկաները պիտի անեն ու ամենատարբեր խաղերի օրինակներով։ Օրինակ, այսպիսի մի խաղ ասեմ, ես թղթերի վրա փոքրիկ գրում եմ ամենատարբեր բառերը, որը որ այդ պահին մտքովս անցնում է արև, երկինք, լուսին, տուն, ծառ, ծաղիկ, ինչ տեսնում եք ձեր շուրջը եւ ինչ գալիս է ձեր մտքին։ Ինքը փոքրիկ թղթերի վրա ծալված է, երեխեքը չգիտեն։ Յուրաքանչյուրին հերթով հրավիրում եմ, ամեն մեկը սկսում է կամ օրինակ պատմության դասը վերցնենք պատմական տերմիներ, սովորում ենք տերմիներ, տերմինաբանությունն ենք սովորում, բայց միևնույն ժամանակ այդ տերմինները սովորելով, մեկնաբանելով, ներկայացնելու զուգահեռ սովորում ենք գեղեցիկ խոսել։ Հեղափոխություն, պատերազմ, չգիտեմ, ինչ կա պատմության մեջ, ժամանակագրություն եւ այլն, եւ յուրաքանչյուրը ձեր մասնագիտական դաշտ կարող եք տեղափոխել։ Յուրաքանչյուրը եկավ, պայմանը սա է, վերցնում եք թերթիկը, ինչ բառ է գրած դրա վրա, 3 նախադասություն առանց ասելու, առանց կմկմալու, չգիտեմ ինչ, 3-ից 5 նախադասության, էլի կախված տարիքից, հա, ավելի բարձր տարիքի երեխեքին կարող եք ասել 1 պարբերություն, 5-րդ դասարանում սկսեք 3 կամ ավելի ցածրին, սկսեք 3 նախադասությունից կամ միտք արտահայտելուց, 3 նախադասությամբ նկարագրում եք, թե ինչ է գրված թերթիկի վրա, դա զրոյական մակարդակի վարժություններն են խոսքի արվեստի զարգացման։ Հիմա վերցրեցի արև, եթե ես կարողացա 3 նախադասություն ասել, հայտնում ենք շնորհակալություն, անցնում ենք հաջորդ ներկայացուցչին, հաջորդ աշակերտն է գալիս ու թերթիկը վերցնում։ Եթե ես կմկմացի ասեցի, այնքան պիտի իրար հետևից անընդհատ ասեմ, միջև որ 3 նախադասություն սահուն, առանց այդ կլիշաների, բարբառի, չգիտեմ ինչի կարողանամ գեղեցիկ խոսեմ, ներկայացնեմ ու գնամ նստեմ։ Ու այսպես քիչ-քիչ ամենատարբեր վարժություններ կան, որը նաև հետո կարող եմ մեծ սիրով տրամադրել, օգնել, կազմակերպել, այս վարժությունների միջոցով սրանք դարձրեք որպես ուսումնական գործընթացի բաղադրատարեր, կստացի, որ համ խաղի միջոցով ձեր առարկան եք սովորեցնում աշակերտներին եւ միևնույն ժամանակ կստացվի, որ դուք երեխաներին գեղեցիկ խոսել եք սովորեցնում, գրագետ խոսել եք սովորեցնում, շատ կարևոր են ժեստերը։ Երեխաներին սովորեցրեք, որ երբ որ իրենք խոսում են, երբ որ իրենք դաս են պատմում, պիտի ձեր դեմքին նայեն, իրենք աչքերը կախած չպիտի խոսեն կամ ում հետ որ իրենք խոսում են, խոսակցի դեմքի նայելով պիտի խոսեն։ Եթե իրենք լսարանի հետ են խոսում, ամբողջ լսարանը իրենց ուշադրության կենտրոնում պիտի լինի։ Առաջի շարքում նստած սանից մինչև ամենավերջի անկյունում նստած սանի սրտին իրենք պիտի կպնեն։ Ընդ որում դա պետք չի, դա ձայնով պետք է անել։ Ձայնը շատ սահուն ու հանգիստ պիտի լինի, ձայնը պիտի բարձրանա, այդ ելևէջները, եթե ես կարևոր բան եմ ասում, ես ձայնս գուցե կբարձրացնեմ, գուցե կիչեցնեմ, ձայնի ելևէջը ինքը սրտի աշխատանա ու իջնի, ինքը ցածր չպիտի լինի, ինքը միատոն չպիտի լինի, եթե ես ուզում եմ հաջողություն ունենալ եւ եթե ես ուզում եմ յուրաքանչյուր մարդու լսարանում նստած մարդու սրտին կպնել, շատ կարեւոր է, որ ես իրենց հետ խոսելով, բոլորին իմ ուշադրության կենտրոնում պահելով խոսեմ, որպեսզի իրենք էլ ինձ լսեն, որովհետեւ առաջի 1-2 րոպեից հետո մեծ լսարաններում, մանավանդ 30-40 հոգյանոց խմբերում, 35 հոգյանոց խմբերում, առաջի շարքում նստածները ինձ կլսեն, մյուսները չէ։ Շատ կարևոր են էմոցիաները, բայց այդ էմոցիաները չափի մեջ է պետք օգտագործել։ Կարող ենք հուզվել, կարող ենք անկեղծ լինել, բայց այդ չափի մեջ, որպեսզի չչարաշահենք, չափը չանցնենք այս ամբողջից։
Սրանք երևի այդպես ամենակարևոր, բայց այն շատ այսպես զրոյական մակարդակի խորհուրդներ էի գործընկերներ ջան, որ հասցրեցի տալ, այն ինչի մասին խոսեցի օրերով, ժամերով գործիքներ կարող ենք մշակել, հստակ քայլեր դնել ու այդ ճանապարհով հասնել հաջողության։ Այս ամենահիմնական բաներն են։ Այն հրահանգը, ինչը որ դուք ձեր աշակերտին տալիս եք ժողովուրդ, պարտադիր պիտի գործիքակազմը տակ, դուք առաջինը իրենց պիտի սովորեցնեք, թե իրենք դա ոնց անեն, հետո նոր պահանջեք, երբեք առանց սովորեցնելու ուղղակի մի պահանջեք ու հույս ունեցեք, որ իրենք դա պիտի անեն, չէ, մենք իրենցից տարբերվում ենք նրանով, որ մենք պիտի նախ սովորեցնենք, հետո պահանջենք, միայն պահանջատեր չենք, ուսուցչի դերը շատ կարևոր է ժողովուրդ ջան, ես երեկ էլ ասացի, ուսուցիչներս այն մարդիկ են, ովքեր ապագայի հետ գործ ունենք։ Այսօր ինչ կա մեր հասարակության մեջ, միշտ իմացեք, ինչից դուք դժգոհ եք, դրա հեղինակը դուք եք, որովհետև դուք եք սովորեցել, մենք, ես ինձանից ձեզ չեմ տարանջատում, ես էլ ձեզ հետ, ինչքան վատ բան կա այսօր մեր հասարակության մեջ, դրա մեղավորը մենք ենք, որովհետև մենք ենք այդպես սովորեցրել, մենք ենք այդպես կրթել, մենք ենք աչք փակել իրենց այդ բոլոր գործոնների վրա եւ մենք այսօր պտուղներն ենք քաղում։ Դուք մշտապես ձեր գործունեության ընթացքում հիշեք, որ ձեր տվածը եւ ձեր արածը պարարտ հողում սերմեր գցելն է։ Ինչ սերմ գցեցիք, ինչքան որակով եղավ այդ սերմը, հետո պտուղները մենք այդպես ենք հավաքելու ապագայում, որովհետև մենք այդ ապագայի ճարտարագետներն ենք, մենք ենք կերտում մեր ապագան։ Եվ երեք բացման խոսքի ժամանակ ասաց Արցախի նախարարը, Արցախի Հանրապետության կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարն ասաց, որ սա պատերազմ կրթության պարտությունն էր, ու ես պիտի ասեմ, որ այո, ես համաձայն եմ, սա կրթության պարտություններ նաև ինձ համար։ Հիմա այս պարտությունը մեզ պետք է այսպես մի հատ լավ ապտակ լինի, որ մենք մեզ ուժերը հավաքենք ու դիրքավորվենք ու առաջ գնանք դեպի այն ապագա, որ մենք ուզում ենք ունենալ։ Հիմա ամփոփելով անցնեմ առաջ, գործընկերներ ջան, ես մեծ հաճույքով սիրով այսպես անverջ կխոսեմ, բայց ժամանակը սպառվում է։ Այստեղ ես դրել եմ նաև իմ շատ սիրելի Հովհաննես Հովհաննիսյանի փիլիսոփա խոսքերից մեկը, որը դուրս շատ է եկել, ինքն ասում էր, եթե ձեր ընդդիմախոսը անսպասելիորեն ընդհատում է վեճը, դեռ չի նշանակում, որ դուք ճիշտ եք։ Հնարավոր է նա հասկացավ, որ գործ ունի անհույս հիմարի հետ։ Խնդրում եմ, որ այսօր որպես հումոր այսպես ընկալենք, բայց որպես հումոր, բայց միևնույն ժամանակ խորը իմաստնություն ու ճշմարտություն կա այս ամբողջի ներքևում, հիմքում, եւ այս մտայնությամբ մենք առաջ գնանք։ Հիմա քանի որ մենք մեր առջև նպատակ էինք, այսինչի չթերթում, քանի որ ի սկզբանե մենք մեր առջև նպատակ էինք դրել, ես հիմա ուզում եմ այսպես առաջ գնալ ու ձեզ հարցնել, միջև հարցերին պատասխանելը, ինչ եք կարծում, այն նպատակը, որը ես սահմանել էի ի սկզբանե, հասա նպատակին, թե չհասա, եւ ձեզ պիտի խնդրեմ հիմա, ես հերթով նպատակները կկարդամ ու դուք բութ դրեք, որպեսզի չբարձրաձայնենք եւ աղմուկ չլինի, եթե կարծում եք, որ մենք հասել ենք մեր նպատակին, բութ դրեք, եթե կարծում եք կամ ինչ-որ մի նշանով հաստատեք, հերքեք եւ այլն, եթե կարծում եք, որ մենք չենք հասել մեր նպատակին, հերքեք, ինչ եք կարծում, ինձ հաջողվեց այս մեկ ժամվա ընթացքում ներկայացնել բանավեճը որպես ուսումնական գործիք, թե չհաջողվեց, ես էլ մի հատ ստոպ տամ արագ, որ տեսնենք, շնորհակալություն, մեծ մասը արձագանքեցի եւ ասում եմ, որ մեզ հաջողվել է դա դիտարկել բանավեճը որպես ուսումնական գործիք, եկեք քննության ենթարկենք հաջորդ կետը, ինչ եք կարծում, ես ցույց տվեցի, թե ինչ հմտություններ ենք մենք զարգացնում բանավեճի միջոցով, թե ոչ, էլի եթե կողմեք հաստատեք, եթե դեմ եք, հերքեք ու ասեք ոչ, Լիլիթ ջան, դու ամենևին էլ ցույց չտվեցիր, թե ինչ հմտություններ ենք մենք զարգացնում, էլի պիտի շերը ստոպ տամ ու հետևեմ գործընթացին, որովհետև ձեր խոսքը շատ կարևոր է մեզ համար, բայց ես ուզում եմ, որ շատերը ակտիվ լինեն, լիքը սրտիկներ եմ տեսնում այստեղ նաև, շնորհակալություն։ Եվ երրորդ կետը, վերլուծեցինք բանավեճի առանձնահատկությունները արդյոք, թե ոչ։
նորից կամ համաձայնվում ենք, կամ չենք համաձայնվում։ Շնորհակալություն գործընկերներ ջան, փաստորեն իմ առջև դրված նպատակին ես հասա։ Այն ինչ սահմանել էի, նորից եմ ասում, ինքը շատ մեծ թեմա է, ինչպես ձեր յուրաքանչյուր օրվա դասի թեման, որովհետև մենք ջուր թեմաներ չէ, մեծ թեմաներ են, ու շատ մեծ թեմաներ են, բայց մենք մշտապես առաջնայինը երկրորդայինից տարանջատում ենք եւ մեր աշակերտներին սովորեցնում ենք սովորել։ Մենք մեր աշակերտներին սովորեցնում ենք հիմնական մոտեցումներն ու սկզբունքները։ Եթե այս ամբողջը մենք սովորեցրեցինք մեր աշակերտներին, ես ձեզ վստահեցնում եմ, իրենք մեզանից լավ հետազոտողներ են, իրենք մեզանից լավ վերլուծողներ են, իրենք մեզանից լավ մտածողներ են, ինքնուրույն այս գիտության անծայրածիր աշխարհում, սա խոսում եմ, հիշում եմ, որ ասում էր համալսարանը ավարտողները, ինքը ասում էր համալսարանը, դուք գիտեք ինչ եք ձեզ հետ անում, մեկ բան ընդամենը, այն բանալիներին այդ բանալիները տակ, թե ինչպես իրենք պիտի գրքերի դռները բացեն, ինչպես պիտի գիրքը կարդան, ինչպես պիտի հասկանան, այդ ամենակարևոր բանն է։ Ես շատ արագ, որպես վերջաբան, մինչև ձեր հարցերին պատասխանելը, որովհետև տեսնում եմ, որ այստեղ լիքը հարցադրումներ կան, ուզում եմ ասել, որ անկախ ամեն ինչից ժողովուրդ ջան, 3 խորհուրդ ունեմ ձեզ, ինչ իրավիճակում լինեք, ինչ հոգեվիճակում լինեք, ինչքան ծանրաբեռնված լինի, ինչքան կյանքը բարդ լինի եւ այլն, որպես վերջ 3 խորհուրդ, օրվա մեջ, ցանկացած օրվա մեջ, անպայման ինչ-որ լավ բան արեք ձեր հոգու համար, ու դա սովորեցրեք նաեւ ձեր աշակերտներին։ Օրվա մեջ անպայման ինչ-որ լավ բան արեք, դա սովորեցրեք նաև ձեր աշակերտներին եւ ամենավերջում օրվա մեջ ինչ-որ լավ բան արեք ձեր մարմնի համար ու դա սովորեցրեք ձեր աշակերտներին, որովհետեւ մեզ պետք է առողջ հասարակություն, ֆիզիկապես առողջ հասարակություն, ով առողջ միտք ունի եւ առողջ հոգի ունի եւ միայն մեր արած գործը հաջողությամբ կպսակվի հենց այս եռամիասնության արդյունքում։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ, որ ձեր ժամանակը մեզ տրամադրեցիք, հատկացրեցիք։ Հիմա ես սիրով կխնդրեմ, որ իմ գործընկերները Անուշն ու Լուսինեն ինձ օգնեն, տեսնեմ ինչ հարցեր կա գրված ու սիրով փորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Աղջիկներ։ Ընկեր Մկրտչյան, այստեղ հարց խաղերի համար մարդիկ, որ կտրամադրեք, այստեղ Վանուհի Գևորգյանը խնդրում է, ասում է Տիկին Մկրտչյան, կարող եք ձեր նշած խաղերը տրամադրել մեզ, կանխավ շնորհակալություն։ Շնորհակալությունների մեծ շարք, հարցերից էլ շատ։ Հաջորդ հարցը Թամարա Ավագյանն է տալիս, գրում է, որ ինձ հետաքրքրում էր նաև, թե ինչպես է տեղի ունենում բանավեճի ընթացքը, ով է առաջինը ներկայանում, ինչպես եւ այլն։ Նայեք, շատ լավ հարց եք տալիս, ես օրինակ մեկ օր մեծ սիրով կներկայացնեմ նաև բրիտանական պարլամենտի ձևաչափը, յուրաքանչյուր ձևաչափ իր սկզբունքները ունի։ Կան ձևաչափեր, շատ կարևոր է, թե դուք որ ձևաչափն եք ընտրում, խոսեմ բրիտանական պարլամենտի ձևաչափի մասին, ինքը եւ կողմ եւ դեմ կողմերում 8 մասնակից ունի։ Սկզբում խոսում է կողմի պարտադիր անպայման բոլոր ձևաչափերում խոսքը սկսվում է կողմի խոսնակի ելույթով։ Առաջի խոսնակը պարտադիր ներկայացնում է, թե ինչ գաղափարի ու հարցադրման շուրջ են եկել խոսելու։ Հետո կա ձևաչափ, որ բոլորը սկզբում օրինակ կողմի ներկայացուցիչները բոլորը խոսում են թիմով, ներկայացում են իրենք են ներկայանում, ներկայացնում են իրենց դիրքորոշումը, հետո լսում ենք դեմ կողմի խոսնակներին, կրկին ներկայանում են, ներկայացնում են իրենց դիրքորոշումը, գալիս ենք երկրորդ փուլում խոսում են, ալյադարձ են կատարում հիմնական թեզերին, դրույթներին, էլի հերթով խոսում է կողմի ներկայացուցիչը, հետո դեմ կողմի թիմի ներկայացուցիչները, այսինքն մի ձևաչափը այսպես է, հաջորդ ձևաչափում, օրինակ բրիտանական պարլամենտի ձևաչափում ինքը խաչաձև է,
Առաջինը խոսում է կրկին կողմի առաջի բանախոսը, հետո դեմ կողմի առաջի բանախոսը, հետո կողմի երկրորդ բանախոսը, հետո դեմ կողմի երկրորդ բանախոսը, այսինքն յուրաքանչյուր կախված բանավեճի որ ձևաչափն եք դուք ընտրում, ձևաչափերը ունեն իրենց պայմաններն ու նկարագրությունները, ըստ դրա էլ դուք խոսողները ելույթ են ունենում եւ վերջում էլի ամփոփում են ամփոփման խոսքը երբ որ ներկայացնում են, ըստ էության ավարտում ենք դեմ կողմի խոսնակի ելույթով։ Այստեղ 3 հոգի ձեռք են բարձրացրել, բայց ես նախքան իրենց անցնել այստեղ եւս մեկ հարց կա, դա կարդամ։ Ուրեմն ընկեր Մկրտչյան Նելի Սահակյանը հարցնում է, թե Տիկին Մկրտչյան, ես ցանկանում եմ հանդիպել ձեզ հետ, ինչպես կարող եմ դա անել։ Սիրով, չգիտեմ, ինձ գտեք Facebook-ում, մենք առանցին խոսենք ու պայմանավորվենք ու հանդիպենք։ Տիկին Սուսանան տեսա գրել է, որ ձևաչափի վերաբերյալ եւս մեկ սահիկ լինի, խոստանում է մոտ ապագայում մի սեմինար եւս կազմակերպել մեր հարթակում հենց ձևաչափի վերաբերյալ, իսկ եթե մի քիչ էլ սեպտեմբերին պլանավորում ենք առերես հանդիպումներ, հենց բանավեճեր կկազմակերպենք ու դուք ինքներդ կլինեք բանավիճողի կարգավիճակում։ Ժորդ, գիտեք, մի կարևոր խորհուրդ տամ, ցանկացած մեթոդ, երբ որ դուք իրականացնում եք, առաջինը փորձարկեք ձեր վրա, որպեսզի դուք այդ հույզերը, էմոցիաները դուք հասկանաք, թե երեխեն դուք էլ ճանապարհը անցնեք, որով որ երեխան պիտի անցնի։ Այդ պարագայում դուք երեխաներին ավելի լավ եք հասկանալու ու հետո ավելի լավ եք ուղղորդելու։ Ոչ ֆորմալ կրթության ամենակարևոր կանոններից մեկն է, սա ասում է ցանկացած մեթոդ, որը որ պիտի փորձարկես, դու ինքդ քեզ վրա փորձարկիր, որ այդ կոշիկները, այսպես ասած, դու հագնես, այդ կոշիկների մեջ եղած մարդու դիտանկյունից ու տեսանկյունից կարողանաս խոսել ու գնահատել այն կատարվելիքը, որը որ դու հետո պիտի գնահատես։ Շատ բարի, շնորհակալություն։ Պատասխանի համար այստեղ ձեռքը իմ բարձրացել Արևիկ Գրիգորյանը, կարող ենք սկսել Արևիկ Գրիգորյանից։ Ես ձեզ ձայնի իրավունք եմ տվել, կարող եք միացնել ձեր բարձրախոսը։ Արդեն միացրել եմ, դա բարև ձեզ, շատ հաճելի էր ու շատ կարևոր զրույց էր ու մենք ամեն ինչ սովորեցինք, բայց ցես մի հատ խնդիր։ Ավելի լավ կլինի, որ Մկրտչյանը, որը մեր դպրոցում նույնպես անցկացրել է սեմինար, բժնի միջնակարգ դպրոցն է, եւ կուզեի, որ երեխաներին էլ ընդգրկենք նման ծրագրերի մեջ, վեբինարներ կազմակերպենք նաեւ երեխաների համար։ Իրենք սպասում են ձեզ, համավարակի հետ կապված թողեցինք կիսատ։ Սիրով կուզեինք ձեզ տեսնել նաեւ մեր դպրոցում։ Սիրով, որ դպրոցներ, Արևիկ ջան, բջնին, հա, Արևիկ ջան, այո, հասկացա, էկրանդ փակ է, չտեսա քեզ, անպայման։ Արևիկ ջան, հա, մենք կխոսենք, կխնդրեմ անպայման, հենց որ սկսվի, կապի մեջ լինենք ու կխոսենք։ Մենք լավ ծրագրեր արեցինք ձեր հետ միասին, ագին գործ արեցինք նաև դպրոցի համար, կազմակերպեցինք բանավեճեր, դրամաշնոր շահեցինք այդ ծրագրերի հետ կապված։ Շատ շնորհակալ ենք ու երեխեքը սիրով ձեզ սպասում են։ Վարդանյան Գայանեի հետ միասին։ Սիրով Արևիկ ջան։ Այո, սիրով Արևիկ ջան, անպայման կկազմակերպենք, շնորհակալ եմ։ Վերջին հարցը կարող եք տրամադրել եւ այսպեսով այսօրվա մեր հանդիպումը կամփոփենք, իսկ եթե դեռ հարցեր կան, որոնք որ ժամանակի պատճառով չկարողացաք տալ մեր խոսնակին, անպայման գրեք էջին, անպայման կստանաք պատասխանը։ Հիմա կլսենք վերջին ձեր բարձրացնողին, կխնդրեմ կարճ ամփոփենք եւ անցնենք առաջ։ Կիմ Փարանձե։ Շատ շնորհակալություն։ Ես այնուամենայնիվ կուզենայի իմանալ, եթե բանավեճի կողմերը խախտում են արել կանոնների, ինչ սանկցիաներ են ընդհանրապես կիրառում եւ մի դեպք եղավ մեր հանրային հեռուստատեսությամբ, երբ բանավեճի եղած մարդը հրաժարվեց եւ հեռացավ բանավեճի։ Մի խոսքով ինչ սանկցիաներ են ընդունված կիրառել։
Տիկին Փարանձեմ շատ կարևոր հարց տվեցիք, որը էլի մի առանցին խոսելու թեմա է։ Իրականում կան ոչ թե սանկցիաներ են, այդ բանավիճողի իրավունքն է։ Այո, ինքը կարող է բանավեճից հեռանալ, եթե կարծում է, որ չի համապատասխանում դա իր այն միջավայրը չի են, բոլոր իմ նշված պայմանները ապահոված չեն, որպեսզի ինքը կարողանա այդպես բանավիճել առողջ։ Բայց բանավեճը դեռ չէր սկսվել։ Իսկ ինչի հեռացավ, ինչ պատճառաբանությամբ։ Ինքը կեղտոտ խաղ է։ Կներեք ինքը կեղտոտ խաղերի մեջ է Այն մտել։ մարդիկ չեն եկել, ում ինքը սպասում էր եւ ինքը պարզապես հեռացավ։ Շատ վատ է, ասում եմ, կեղտոտ խաղերի մեջ է, այսինքն ասում է, որ այն մարդիկ ում հետ որ ես եկել եմ բանավիճելու, շատ ավելի ցածր մակարդակում են գտնվում, քան ես։ Ինքը քաղաքակիրթ մոտեցում չի, ճիշտ մոտեցում չէ ինքը բանավեճի։ Որպես այդպիսին սանկցիաներ գոյություն չունեն։ Ինքը այդ հասարակական, ինքը այդպես փորձել է տպավորություն գործել ու իր դերը, դիրքը եւ այլն բարձրացնել։ Դա է իր անելիքը եղել ընդհանրապես։ Բայց նայեք, մշտապես ես ձեզ ասեմ, Ժողովուրդ ջան, ինքը երկակի է, մեծ թվով մարդիկ էլ, օրինակ, ես հիմա չգիտեմ ինչ դեպքի մասին եք ասում, այլապես իմ վերաբերմունքը կասեի, մեծ թվով մարդիկ կարող են մտածել, որ ինքը վախեցավ դրա համար գնաց, այսինքն տարբեր կերպ կարող եք էլի մտածել, վերլուծել ու մեկնաբանել, նույն ելույթների ժամանակ էլ ես ինչի կանոնները ներկայացնելուց սկսեցի, որովհետև ցանկացած կանոնի շեղում ինքը ենթադրում է որոշակի մոտեցում, որոշակի սկզբունք, որը կարող է լինել լավ ու վատ, ոչ մի բան միակողմանի միայն լավ չի ու միայն վատ չի։ Ինքը գուցե վախեցել է, որ կբերեն ինչ-որ փաստեր եւ այն ինքը չկարողանա պատասխանել, դրա համար էլ վախեցել է, փախել է, խուսափել է, այդպես օրինակ։ Մյուս կողմից էլ մյուսն էլ այն է, որ ինքը այդ ճանապարհով ինքը ցույց է տվել, որ ինքը ավելին է, քան իր հետ բանավիճող մարդիկ, հա, ու դրա համար ասում է, ես իրենց մակարդակին չեմ իջնի իրենց հետ, որտեվ դա իմ նշաձողից ներքև է իմ հեղինակությանը կամ չգիտեմ ինչ, այդպես։ Այստեղ էլի բազմաթիվ նման ավելի նուրբ ու բան մոտեցումներ կա, որի մասին էլի այդպես կարող ենք հետո խոսել, ասել, ներկայացնել, ամեն անգամ քիչ-քիչ մի բանի անդրադարձ կանենք։ Այսինքն, եթե բանավեճը արդյունավետ էր, մենք կարող ենք համարել, որ հաղթեցին երկուսն էլ։ Այսինքն, պատվիրներ չեղան։ Այո։ Որովհետև բանավեճը դրա ի սկզբանե ասացի, նրա մասին է, որ կայանա այդ երկխոսությունը, ինքը երկխոսության միջավայր է, ինքը նույն գաղափարի շուրջ տարբեր կարծիքների ներկայացման, ինքը ժողովրդավարության ամենակարևոր ցուցիչներից մեկն է։ Ինքը գաղափարների բախման միջավայր է, որը պիտի դառնա գաղափարների արարման միջավայր, որովհետև երբ որ ցանկացած երևույթի մասին մենք միայն մի տեսանկյունից ենք նայում, գիտեք, նույն պատմության ժամանակ ես մշտապես մի այդպես պատմության երեխեքին սովորեցնելու ժամանակ, հա, մի խաղ եմ անում անպայման, ինչ որ մի անծանոթ իրեմ ցույց տալիս երեխեքին ու ասում եմ, խնդրում եմ նկարագրեք, սա ինչ է։ Նկարագրեք, ինչ եք դուք տեսնում, ոչ թե ասեք, թե սա ինչ է, դուք այսինքն ձեր մտահորիզոնում պատկերը կա արդեն, դուք տեսնում եք, որ սա գիրք է, բայց ես չեմ ուզում, որ դուք ասեք, որ սա գիրք է, հա, ուզում եմ ասեմ, թե նկարագրեք ինձ ինչ եք տեսնում, եւ յուրաքանչյուր կողմի ներկայացուցիչ ինքը մի բան է տեսնում, այս կողմից ես լրիվ ուրիշ բան եմ տեսնում, այն կողմից ուրիշ, վերևից ուրիշ, ներքևից ուրիշ, այս կողմից ուրիշ, եւ եթե ես ինձ գիտակ ու խելացի մարդ եմ համարում, մտածող մարդ եմ համարում, միջև այս իրի մասին, այսինքն երբ որ երեխեքը սկսում են խոսել, նկարագրել, պարզվում է, որ ամեն մեկը տարբեր բան է ասում, ով ինչ տեսանկյունից նայում է, միայն այդ մասին է խոսում, իսկ եթե ես մտածող մարդ եմ, ես պարտավոր եմ եւ եթե ես ուզում եմ առողջ միտք արտահայտել եւ ես ուզում եմ քննադատաբար մոտենալ երևույթներին, ես պարտավոր եմ իրը, երևույթը ուսումնասիրել բոլոր կողմերից, մի հատ էլ վերևից ու ներքևից, մի հատ էլ աշխարհաքաղաքական իրողությունների կոնտեքստում դա դիտարկել, այդ ոնց է, որ սենց ինքը մնացել է օդից կախված է, թե ձեռք հասա պահել, թե ինչ է եղել։ Հետո նոր ես սկսեմ այդ մասին խոսել։ Շատ շնորհակալություն հարցերին պատասխանելու համար, ընկեր Մկրտչյան, այստեղ մի աշխարհ շնորհակալություն ունեք մասնակիցների կողմից,
Ինչպես տեսանք, շատ հետաքրքիր հարց ու պատասխանի փուլ ստացվեց, դասախոսությունը անչափ հետաքրքիր էր, որ նույնիսկ ժամանակը արդեն չի հերիքում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին եւ կրկնեմ, որ ժամանակի սուղ լինելու պատճառով որոշ հարցեր հիմա չեք կարող տրամադրել, բայց անպայման գրեք մեր էջին ու անպայման պատասխաններ կստանաք։ Շատ շնորհակալ եմ մասնակցության համար։ Բոլորիդ լավ օր ենք մաղթում։ Կտեսնենք մյուս սեմինարներին հավանաբար։ Եվ այսքանով Շնորհակալություն Անուշ ջան, շնորհակալություն քեզ, շնորհակալություն մեր գործընկերներին։ Հա, 15 րոպեից ընդամենը պիտի միանանք հաջորդ հանդիպումներին, գնացեք մի քիչ այդպես մի բաժակ սուրճ, թեյ, ջուր, թարմացեք, քայլեք ու միանանք հաջորդ սեմինարներին։ Շնորհակալ եմ շատ, գրկում եմ ու թող որ մեր օրը ապրենք այն 3 խորհուրդների մտայնությամբ, ինչի մասին որ ես խոսում եի՝ առողջ մարմին, առողջ հոգի եւ առողջ միտք։ Այս մտայնությամբ գնանք ու մեր աշխատանքը շարունակենք եւ առհասարակ մեր կյանքը շարունակենք։ Շնորհակալ եմ, մշտապես պատրաստ ենք խոսելու, քննարկելու, աջակցելու ու ձեր կողքին լինելու։ Միայն թե մեր ցանկացած գործ մեծ պատասխանատվությամբ անենք ու առաջ տանենք ու հասկանանք մեր արած գործի կարևորությունը, ժողովուրդ, դուք ամենակարևոր մարդիկ եք, միշտ այդ իմացեք։ Ու այդ միայն ոչ թե պաշտոն է ու տիտղոս է, դա նաև պարտականություն է։ Այդ պարտքով կյանքի աշխատենք ու կյանքի կոչենք ամեն բան։ Ուսուցիչը իր ուսերին շատ մեծ բեռ է կրում, ապագայի բեռն ենք մենք կրում մեր ուսերին, այնպես որ գնացինք։ Շնորհակալ եմ, ցտեսություն։ Ցտեսություն։